Ռուսաստանը բնակ հայտնի հայազգի դիմահարդար Գոհար Ավետիսյանի նախկին ամուսինը Սերգեյի բաժանումից հետո բավականին ակտիվ է համացանցում։ Նա պարբերաբար հարց ու պատասխան է կազմակերպում Instagram-յան հարթակում, այս անգամ խոստովանելով, որ սիրելի ունի։ Նա մասնավորապես գրել է. «Կա մարդ, ով շատ մոտ է իմ սրտին, եթե Աստված ինձ երկրորդ հնարավորություն տա, ես մեծ աշխատանք կանեմ իմ սխալների ուղման հարցում։ Կստեղծեմ ընտանիք, այդ ամենը տեղի կունենա շատ շուտով», անկեղծացել է վերջինս։ Հավելենք, որ մեկ առիթով Սերգեյի նախկին կնոջ ընկերների վերաբերյալ նշել է, որ վերջիններս դիմահարդարի կողքին են միայն գումարի համար։ Ավելին, առաջինը հենց նրանք թիկունքից կհարված են։ Ըստ Սերգեյի ժամանակն ամեն ինչ ցույց կտա։ Հավելենք, որ ավելի վաղ հարց ու պատասխանի շրջանակներում Սերգեյին նաև հարցրել էին. «Արդյոք կցանկանար միանալ Գոհարի հետ»։ Սերգեյն անկեղծորեն նշել էր, որ կցանկանար, սակայն միայն մի դեպքում, եթե Գոհարի կյանքում չլինեին այն մարդիկ, ովքեր նրա կողքին են։ Ըստ Սերգեյի, մինչև նրան Գոհարից ամեն բան չկորզեն, չեն հեռանա և չեն թողնի, որ նա հանգիստ ապրի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։